Իդե վայաստանում բավական հետաշկիր հետընտրական զարգացումներ են արձանագրվում, թեև դրանք չեն առնչվում ընտրությունների հետ։ Դե մենք սովոր էինք, որ ընտրություններից հետո հրաապարական պիտի հավաքվի ընդդիմությունը եւ ժողովրդին իրազեկի, թե այս ընտրությունները պատմության մեջ եղած ամենախայտառակ ընտրություններն էին։ Հիմա Դավիթ Շահնազարյանից բացի ոչ ոք այդպես չի ասում։ Եվ ուրեմն այս անգամ հետընտրական զարգացումները կապված են ոչ թե ընտրությունների, այլ նախին քրիմինալ ու օլիգարխիկ համակարգի հետ արոցվում են քրեական գործեր, ընտրվում են խափանման միջոցներ, կալանավորվում են նախկին համակարգի հենասյունները, հետ են վերադասվում պետությունից արված գույքն ու միջոցները։ Այսօր երկու ամսով երկարաձգվեց Մանուել Գրիգորյանի կալանքը։ Ինչائط նրա հաստաբանները հիշեցնեմ հայտարարել էին, թե Գրիգորյանը պատրաստ է 5 միլիարդ դրամի գույք նվիրել պետությանը։ Այսօր հայտարարությամբ հանդես եկել պետական պահպանության ծառայության պետի նախկին տեղակալ Երորդ նախագահ Սերսարքսյանի Տիկնազորի պետ Վաչական Ղազարյանը նա հայտարարել է, թե իր բանկային հաշիվներում առկա գումարների աղբյուրները օրինական են, որ դրանց զգալի մասը պատկանում է Հայաստանի դուրս բնակվող իր գործարար ու բարերար ընկերոջը, բայց ինքնու ընկերո պատրաստական են այդ դրամական միջոցները մոտ 6 միլիոն դոլար փոխանցել պետությանը Հայաստանի եւ Արցախի անվտանգության ամրապնդման ուղաց ծրագրերի իրականացման կամ պետական այլ կարիքների համար։ Հայորտը Արմեն Գևորգյանն է Հայաստանի նախին փոխարչապետը։ Արմեն Գևորգյանին դեռ օգոստոսի 3-ին մեղադրանք էր առաջադրվել արտարադրդատությանը խոչընդոտելու համար եւ գործը միացվել էր մարտի 1-ի գործին։ Այսօր հայտնի է դարձել, որ մեղադրանքը լրացվել է նրան, մեղադրանքի առաջադրվել ճամանդարական քարքի տապալման նոժանդակելու, առանձնապես խոշոր ճապերով կաշարկ վերցնելու հանցագործ ճանապարով ստացված գույքը օրինականացնելու հատկանիչներով։ Նախքին փողvarcharapetը, որ նախքին համակարգի կարևորագույն դեմքերից մեկն էր, նաև դրամական կոռուպցիոն հոսքերի խաչմերուկը հնարավոր է որ վաղը կանանավորվի։ Նա դեռ պետությանը նվիրատվություն անելու ցանկություն չի հայտնել, բայց շատ հավանական է որ հայտնի։ Արմեն Գևորգյանի գործը կարող է նոր հորիզոններ բացել, ամեն ինչ դեռ նոր է սկսվում։ Լավ մնացեք։